Այսօր կփորձարկենք Kinder Молочный ломтик եւ Kinder-ի պինգվինը։ Առաջինը եկեք սկսենք պինգվինից։ Ներսից ունի էս տեսքը, պրոբուեմ։ Շատ հետաքրքիր է։ Համը շատ նման է Kinder Delice-ին, ուղղակի ավելի փափուկ ու ավելի նուրբ տարբերակն է։ Պինգվինին կգնահատենք 10-ից 10։ Հաջորդը կփորձենք կաթնային կտորը։ Ներսից են սենդվիչիկի տեսք ունենք, պրոբուեմ։ Մեջտեղինը ոնց որ ծնունդի տորթի կրեմ լինի։ Սա աստվածային է։ Դեռ ստանդարտ տարբերակն եմ փորձել, բայց սա կգնահատենք 10-ից 1 լիմոն, հիասքանչ է։ Հաջորդը կփորձենք ելակով լոմտիկ։ Ուշադրություն, առաջին համբը։ Ստանդարտը ավելի համով էր, որովհետև սրանից ուժեղ գալիս է ելակի ջեմի համ։ Սա կգնահատենք 10-ից 7, 8, այդ կարգի։ Այսօրվա համար այսքանն էր։ Շնորհակալություն, որ մինչև վերջ նայեցիք, հետևեք ինձ, որ չկորցնեք, մեկի կոմենտներում կարող եք գրել, թե հաջորդ անգամ ինչ փորձարկենք։